Մամիջանյան այսօր բանից արդեն Բերմանյա թերթված քաղաքացիներ կան եւ երեք իշխանությունից արդեն նորից հայտարարություններ են հնչում որ ոստիկանությունը պետք է ուշ կիրառի պետք է այդ գործողությունները թույլ չտա որ զարգացում ունենան ինչպես կմեկնաբանեք այս հայտարարությունները Նախ այսօրվա Բերմանի ենթարկումների դեպքերի զգալի հատվածում քաղաքացիները պարզապես կանգնած էին մայթեզրին պարզապես Ինչպես հերթական աստիճաններով է վախը, հերթական վախի աստիճանին են հասել։ Դա մեկ, երկրորդ, խնդրում եմ դադարեցրեք իրենց մասին խոսելիս օգտագործել իշխանություն բառը։ Հայաստանում իշխանությունը պատկանում է ժողովրդին։ Այդ ժողովուրդը վաղուց արդեն ընդմզմամբ ցույց է տվել, որ այս խունտան չունի մանդատ իր անունից բանակցելու կամ ներկայանալու որպես իշխանություն։ Այնպես որ ընդամենը մնացել է մեր հաղթանակի փաստագրական արձանագրումը։ Իսկ ինչ վերաբերվում է տարբեր կալիբրի ԿՊ-ականների վախի դրսևորումներին, ես դրանք ճիշտ ասած մեկնաբանելու ցանկություն չունեմ, որովհետև երբ որ երեք ես գնում եի ազգային ժողով, երբ տեսա մի քանի շերտ ոստիկանական կարդոնները, այլ կերպ քան բնազդային վախ դա անվանել հնարավոր չի։ Իսկ նման օրինակ մարդկանց ասացները վերլուծել կամ մեկնաբանել ես անիմաստ եմ համարում։ Ինձ համար հասկանալի էր ինչու էին ծափահարում քաղաքացիական կամ պայմանագիրը ձեզ։ Ասած իմ համար վաղուց արդեն հասկանալի չի որևէ բան ինչ անում է քաղաքացիական պայմանագիրը, այդ մարդիկ այս խորհրդարանում սովորություն ունեն ծափահարել իրենց ղեկավար կոչեցյալի զեղումներից հետո ընդ որում բացարձակ չեն հարգում եւ չեն գիտակցում ոչ զոհերի հարազատների վիշտը ոչ Հայաստանի ներկա իրավիճակը հասկանում եք եւ ասելիք չկա ծափահարել լավագույն ու ամենահեշտ միջոցն է միշտ գողն առաջինն է գողում գող ինչից ենք վախենում մենք փողոցով քայլում ենք մարդիկ որոնք գիշերում են վրանային ավանում մարդիկ որոնք անդադար փողոցում են ակցիաների մեջ են իրենք են վախենում այլ ոչ թե 4-5 շարք ոստիկանների հետևում բախկվող մարդկանց շար ավտոշարասյան տակ ցող արագությամբ տեղաշարժվող պաշտոնյաները դա պարզապես ծիծաղալու է թե վախենային փողոցում չենք լինի Ներողություն։ Ժողովին նիստերի դալիճում ասեց բացահայտումներ կանեմ։ Կարծում եք ի՞նչ բացահայտումներ էր անել Նիկոլ Փաշինյանը։ Բանակցային գործընթացի հետ կապված։ Կարող է ինքը բացահայտել։ Արդեն բացահայտել է, որ Սյունիքի հանձնումը եղել է նոյեմբերի 9-ի պայմանագրից դուրս եւ եղել է իր միանձնյա որոշմամբ։ Արդեն բացահայտել է, որ մոբիլիզացիա եւ բանակի աշխատանքի կազմակերպման մեջ թերացել է ինքը արդեն կազմակերպել է որ ինքը կարող է կանխել պատերազմը արդեն բացահայտել է որ կարող է կանգնեցնել պատերազմը արդեն բացահայտել է որ ոչ միայն ինքը որ Շուշին երբեք չի եղել բանակցային սեղանին արդեն իր թիմակիցները բացահայտել են որ մենք ճիշտ ենք Երբ ասում էինք, որ 19 թվականին սեղանին խուլային տարբերակ էր, էլ ինչ բացահայտի։ Եվ ամենակարևորը, ինքը քողարկված տեքստով, իսկ այդ ԿՊ խմբակի անդամները ուղիղ տեքստով բացահայտել են իրենց պլանները։ Այլևս չպայքարել Արցախի կարգավիճակի համար, նվազեցնել նշաձողը եւ կասկածի տակ դնել այն միտքը, որ Արցախը երբեք չի կարող լինել Ադրբեջանի կազմում։ Էն ինչ պիտի բացահայտի։ Դիագնոզը։ Համամիջանյան, խոսում են շատերը դուք եւս, հա, բարձրացնում եք Սյունիքը վտանգելու մասին։ Երեկ էլ Շահամբեկչյան ղեկավար Ալիևն է հայտարարել, որ Զանգեզուրի միջազգային այլևս իրականություն է։ Խոսել է տրանսպորտային։ Գիտեք, ես միշտ խորշում եմ, խուսափում եմ ըստ հնարավորության ադրբեջանական քարոզչամեքենայի եւ ադրբեջանական պաշտոնյաների խոսույթը Հայաստանի ներքաղաքական դաշտ բերելուց։ Երբ որ դա հնարավոր է, որովհետեւ վերջին շրջանում դեպքերի մեծ մասում մենք
գործընթացներից տեղեկանում ենք թուրք կամ ադրբեջանցի պաշտոնյաների խոսքերից։ Այս պարագայում ես ճիշտ ասած ունեմ որոշակի խիստ հիմնավոր մտահոգություններ, բայց մինչև դրանց հաստատվելը ես չեմ ներկայացնում, չեմ մեկնաբանի ադրբեջանի նախագահի խոսքը։ Մինչև այսօր ադրբեջանի նախագահի, Թուրքիայի նախագահի եւ այլ պաշտոնյաների ասացները հետագայում ցավոք սրտի իրականություն են դարձել։ Իսկ անդրադառնալով ոստիկանության գործողություններին, իշխանությունից նշում էին, որ համաչափ ուժ է կիրառվում, դուք ինչ կարող եք ասել այս առումով։ Տեսեք, ես չեմ տիրախավորելու մեր ոստիկանությունը որպես կառույց, որպես ինստիտուտ, որտեղ կան արժանապատիվ վարորդների, որտեղ կան շատ ու շատ արժանապատիվ ոստիկաններ, որոնք իրապես ծառայում են հայրենիքին, կատարում են իրենց աշխատանքը։ Միևնույն ժամանակ կան անհասկանալի երևույթներ, որոնք կարծես հաճույք ստանան դուրս ուշ կիրառելուց։ Խոսք անգամ լինել չի կարող համաչափության մասին, անգամ լինել չի կարող, որովհետև հանրապետականի երիտասարդական և ուսանողական կառույցների ներկայացուցիչների ձերքերի, ոտքերի ամենատարբեր վնասվածքներ են հասցվել այս օրերի ընթացքում, ընդ որում գրեթե բոլորը որևէ հիմնավորում, որևէ պատճառ չունեին, այսինքն ուժը իրապես անհամաչափ է կիրառվել։ Բայց նորից եմ ասում, ես չեմ մեղադրելու ոստիկանությանը որպես ինստիտուտ, վերջին օրերին հենց մեր իսկ ուսակցության ներկայացուցիչներից մեկի հետ եղած խոսակցությունը, երբ ցուցարարը հարց է տվել ոստիկանին՝ դու հո Նիկոլ չես, պատասխանել է Նիկոլը դու ես, լավագույնս բնորոշում է, թե ինչ իրավիճակում է ոստիկանությունը, ինչու է ստիպված կատարել սրանց հրամանները, ու մենք շատ մոտ ապագայում իրենց կազատագրենք։ Քոչարյանն ու Սերժ Սարգսյանը խուսափում են ակցիաների ժամանակ միմյանց հանդիպելու, ինչ որ հակասություն կա նրանց միջեւ։ Հոբելյանական 1500-րդ անգամ պատասխանում այս հարցին։ Ռոբերտ Քոչարյանը եւ Սերժ Սարգսյանը մարտական ընկերներ են եւ ոչ ես, ոչ դուք չենք կարող վերլուծել իրենց հարաբերությունները։ Իրենք ունեն մեծ անցած ուղի, որը մի մասը անցել է մարտական գործողություններով եւ կարծում եմ, որ դա մեր քննարկման խնդիրը չի։ Նախագահ Սարգսյանը երբ այցելում է Վրանային Ավան, շփվում է ակտիվիստների հետ, շփվում է քաղաքացիների հետ, ինչպես նաեւ կատարում է տալիս է կազմակերպչական հանձնարարականներ հենց տեղում ձևավորված շտաբից, ուրիշ որևէ տենց կոնսպիրալոգիական համադրումներ ես ճիշտ ասած կառուցել չեմ կարող։